Crystalline, Hamov Jur, Patmakan Akhpyurits. Բարևձեցան բարև ձեզ։ Մեկ անգամ առաջ ունեցել ենք ձեզ հետ խոսելու այս տաղավարում։ Հիմա նորից ըստ էության Հայաստանը ապրում է իր պատմության ամենածանր օրերը։ Դուք այս իրողության ականատեսն եք, ընդ որում Արցախյան շարժումից մինչև Արցախի հանրապետության կործանում եւ ավարտ ճշնամուն հանձնում։ Կխնդրեմ գնահատել ստեղծված իրավիճակը եւ անընդհատ, այսպես ասենք, կադրից դուրս անընդհատ ասում եք, միասնականություն պետք է լինի։ Ստեղծված իրավիճակից ելքը միայն միասնականության մեջ է։ Խնդրեմ ձեր խոսքը։ Շնորհակալություն, Մարաջան։ Դու ճիշտ ասացիր։ Ես մեծացել եմ մի ընտանիքում, որտեղ գիտակցական կյանքի հենց սկզբի օրվանից լսել եմ թուրք բառը, շուն թուրք բառը, որովհետև տատս թուրք ասելուց առաջ միշտ շուն բառն էր դնում, առաջ եւ ասում էր շուն թուրք։ Բարի տես, որ այսօր հասել ենք այն վիճակին, որ Ալիևն ասում շուն հայ։ Իմ նախնիները գաղթել են Արևմտյան Հայաստանից, որս կողմից չեմ տեսել պապուտատ, մորս կողմից միայն մի տատ եմ տեսել, պապս էլ զորվել է 41 թվականին, եւ իմ մեջ այդ զգացումը, որ իմ դժբախտությունների պատճառը թուրքերն են, խորը նստած է։ Իմ նախնիներից պապուս քերին եղել է Վանի պաշտպանների հերոսամարտի կազմակերպիչներից մեկը եւ ղեկավարներից մեկը։ Եվ մեր ընտանիքում միշտ լսել եմ, ինչ է տեղ ունեցել մեր ազգի գլխին, ոնց է տեղ ունեցել, եւ դրանք ես միշտ նայում եմ ուրիշ տեսանկյունից եւ հոգուս մեջ նստած եմ։ Ես ուզում եմ անդրադառնալ մեր օրերին, թե ինչ կատարվեց մեզ հետ, ինչու կատարվեց, հիմա ինչ է կատարվում եւ ինչ կարող է լինի, եթե մենք սրա դեմը չառնենք։ Ուզում եմ անդրադառնալ նախկինների եւ ներկաների մեկնաբանությանը իմ տեսակետից։ Իմ համար զորավար Անդրանիկը նախկին չի, ներկա է։ Նժդեհը նախկին չի, Սարդարապատի ճարտարապատը, ճակատամարտը նախկին չի, Միասնիկյան, Խանջյան, Չարենց եւ մյուս գործիչները այդ ժամանակ հատվածում գործած իմ համար նախկին չեն, նրանք ներկա են իմ համար, բայց արդյոք այն ժամանակ էլ նախկիններ իսկապես եղել են, եղել է մի թեթև բոլշևիկյան, որը համագործակցել է թուրք մուսավաթականների հետ, եւ դա հիմա ապացուցվել է արդեն, որ նրանք համագործակցել են եւ նրանց ձեռքով մեր հերոսները նահատակվել են։ Եկեք տեսեք, որ Միասնիկյանը, Խանջյանը, որոնք բոլշևիկ էին կոչվում, Հայաստանի համար երևի ավելի շատ բաներ արել, քան որևէ մեկը։ Նրանք են մարդիկ էին, որոնք գիտակցում էին իրենց հայրենիքը ինչ վիճակում է։ Նժդեհը թողեց գնաց Հայաստանից, Անդրանիկը թողեց գնաց, նրանք էլ տուժեցին, բայց են մարդիկ էին, որոնք իրենց կյանքը նվիրել են Հայաստանի ազատագրմանը։ Հիմա եկեք մի հատ վերլուծենք այդ բոլշևիկները, որոնք ՆԿՎԴ-ը կոչում, ՉԿ-ը կոչում, ինչ էր անում, ում ցուցումով էին գործում։ Գործում էին մուսավաթականների դեմ, Բերյան, որը հիմա ապացուցված է, որ մուսավաթական ագենտ է եղել, նրա ցուցումով Խանջյանին խփեցին ընդդեմ, Միասնիկյանի օդանավտարակեց։ Այդ բոլշևիկները, որոնք համագործակցեցին ադրբեջանցիների հետ, կացնահարեցին մեր հերոս սպաներին են որտեղ Ադրբեջանի բանտերում։ Հիմա ուզում եմ գամ մեր օրերը։ Եղավ Ղարաբաղյան շարժում, ժողովուրդը հերոսամարտի դուրս եկավ եւ ազատագրեց այդ ընթացքում մեր պատմական հողերը, Արցախը, բայց դրանից հետո ինչ տեղ ունեցավ։ Հիմա հիմիկվա այս իշխող կուսակցությունը իր ժողովրդի հետ այդ մարդկանց համարում է նախկին, Վազգեն Սարգսյանին համարում է նախկին, Կարեն Դեմիրճյանին համարում է նախկին, եւ մնացած մյուս հերոսներին, որոնք
în zohere vor 44 օրյա պատերազմում բանալեցին նախկին իմ համար դրանք նախկին չեն բոլորը ներկա են եւ մեր հոգու մեր ժողովրդի հոգում կմնան դրանք բայց իմ համար նախկին են այս սրանք եւ իսկապես որ խորանում ես սրանք ովքեր են լևոնականներ են կամ լևոնի հետ համագործակցածներն են կամ էլ նրանց ժառանգներն են հիմա նախկիննովա եւ գործում են նույն կագեբեական նույն չեկիստական ձևերով այսօր նայում ես Ադրբեջանի բանտերում ովքեր են մեր հերոստաները գեներալները նախագաները հերոս մարդիկ որոնք չեն խնայել իրենց կյանքը տվել են հայրենիքի ազատագրման համար այսօր եթե դրանք ստեր լեին կարող է ստերի բանտում լինի հիմա այսօրվա մեր բանտերում տեսեք ինչ կան տղաներ են հերոս տղաներ են նստած որը որ ձերբակալված է որոնց կարողացան ինձ անել որ մահացան արդեն կյանքից զրկեցին նրանց հիմա իմ համար ով է նախկին ով է ներկա նախկինները հիմա իշխողներն են եկել են այդ մարդիկ որոնք նույն ձևով քարոզում են որ թուրքը մեր եղբայրներն են պետք է նրանց հետ լավ լինեն նրանց հետ պետքա ապրենք հաշտոհաբերախ այն դեպքում երբ որ օր-օրի տեսնում ենք թե ինչ է կատարվում մեր հետ ես ուզում եմ անդրադառնամ այն բանի որ մեր ղեկավարները որոնք որ ղեկավարել են երկիրը չեն ունեցել ծրագիր կամ չեն թողել որ իրանք պատկերը արտահայտեն բայց թուրքերը երկար ժամանակ իրանք ծրագրավորված մտածածը իրագործել են դրանք նույնիսկ 60-ական թվականներից նրանք ծրագրավորված Հայաստանի դեմ քայլեր են կատարել Ղարաբաղյան շարժումը երբ որ սկսեց իմ հետ աշխատող Փալանդուզյան Հենրիկի Հենրիկը պատմեց որ 60-ականներին նրանք շատ ինձ են Արտուշը Փալանդուզյան իր հորեղբոր տղան եղել է նախագահ ասում մի օր եկել են մի երկու թուրք թե ուզում են գանք ձեզ մոտ հովիվ աշխատենք ասել է լավ բան անեմ վաղը առավոտ եկեք զրուցենք հետո բանն արա թե մենք վարձահատույց կլինենք արտուշը գնացել է տուն հորնացել այ հետ երկու հատ թուրք եկել են ասենց ուտոնս լավ հագնված ասում են գանք ձեր մոտ ոչխարներ պահենք կովեր պահենք հովիվ աշխատենք եւ ոսկի են առաջարկում Հայրը ծիծաղացել ասել տղա ջան դրանք այն մարդիկ չեն որ հովիվ աշխատեն դրանք մտադրված եկել են Իրանից հետո գան իրանց կանայք իրանց երեխաները հորեղբոր տղաները մյուս բարեկամները կամած կամած քո կոլխոսում կտեսնես դու չես զգա թե ոնց են ադրբեջանցիները լծվել եւ արտուշը երկրորդ օրը երբ որ գնացել է ասել է չէ եկել են ասել է չէ համաձայն չեմ ուզում ծիծաղացել են ասել են ինչ որ մեկը քեզ երեւմա խորհուրդ տվեց թե չէ դու այդ մտքինը լեիր երեք կասեիր եւ առաջ անգամ ենք տեսնում որ հայը ասում ոսկուց հրաժարվի տեսեք մեր թշնամիները ինչ կարծիքի են մեր մասին այդ նույն բանը հայ Ալիևը իրագործում էր 80-ական թվերին դրա համար եմ ասում մեր թշնամիները ծրագրավորված նրանք գործում են մեր դեմ տարիներ շարունակ Եվ իրանք իրենց նպատակը մեր հայրենիքը ջնջելու հայ ազգը ընդհանրապես վերացնելու ծրագիրն է։ Քչերը գիտեն որ հայր Ալիևը երբ որ Մոսկվայում Օլիմպիադան 80 թվին Օլիմպիադան էր, նա Օլիմպիադայի կազմկոմիտեի նախագահ էր։ Օլիմպիադա շատ լավ անցավ, դե բնական է, հզոր պետություն էր կազմակերպել այն բոլորը բան։ Բայց ես ուրիշ բան եմ ուզում այդ շեշտեմ։ Ուրեմն Օլիմպիադայից մի քանի ամիս հետո, փակումից հետո գնացել էի Մոսկվա, մեր ռուս ընկերների հետ զրուցում ենք բանը կանում։ Մեկ ասեց՝ «Արի քեզ միտեղ տանեմ ցույց տամ»։ Ասեց՝ «Օլիմպիադական գարադոգը չես տեսել»։ Ասի՝ «Չէ, գնանք տեսնենք»։ Բայց զգացի որ ժպիտ կա ինչ-որ ուրիշ բան եմ ուզում ցույց տա։ Միասին գնացինք, ուրեմն բարձացանք, որ բնակարանը սեղմեցինք զանգը, բացեց թուրք ադրբեջանցի նայում ես հատակին ոչ մի բան չկա, սեղան չկա, աթոռ չկա, բեբել չկա, բայց մի 7-8 երեխա այտենց հատակին նստած են։ Այսինքն հայր Ալիևը դեռ ռուս 80-ականներից
ծրագրավորված այդ մարդկանց տարավ տեղավորեց այնտեղ։ Օլիմպիական գարադոկի մեծ մասը ադրբեջանցիները գրավեցին, տեսնեցին։ Հիմա այդ մարդիկ, այդ երեխեքը, այսօր դարել են 40-50 տարեկան մարդիկ, 60 տարեկան մարդիկ։ Իրանց ընտանիքներն ունեն, ամուսնացած են, ռուս հարս են բերել, ռուս փեսա են բերել, ուզում ասեմ, նա ծրագրավորված գնում էր այդ բանին, եւ այսօր որ շատերն ասում են ռուսը մեր դեմա, ես համաձայն չեմ։ Չես իմանում հետևը ով ա կանգնած։ Եթե այդ մարդիկ ունեն ադրբեջանցի խնամի, բարեկամ, չգիտեմ ինչ թող, պարզա որ նա պետք է թուրքի կողմը բռնի։ Եվ Սալավովի հաղորդման ժամանակ, 44-օրյա պատերազմի ժամանակ, մի հաղորդում կար, չգիտեմ, այնտեղ Կարաչին ցեվա, Կարաչին գոյա, մեկը խոսում էր նենց ներքինի տեսքով եւ շատ էր հայերի դեմ բացահայտ խոսում էր։ Ռուս մյուս մեկնաբաներից մեկը ասեց, դե հերիք այլի, ասեց, գիտենք, ասեց, որ ադրբեջանական հատուկ ծառայության մայոր ես։ Հասկանում եք, ուր ենք հասել մենք։ Մենք թույլ ենք տվել, որ մեր թշնամին, մեր բարեկամների հետ այնքան մոտենա, որ մեր դեմ քայլեր կատարի։ Ես ուզում եմ անդրադառնալ Ղարաբաղ կոմիտեի ստեղծվելը, այսինքն ես տեսա գալիս եմ հեռվից, թե սրանք ինչ նմանություն ունեն 20-ական թվականների բոլշևիկները եւ հիմիկվա բոլշևիկները, նույն բանն են, նրանց լոզունգն էլ ինչ էր, ասում է ամեն մի խոհարարուհի կարող է ղեկավարել երկիրը, սրանքին ավելի առաջանցան, ասեցին ամեն մեկը վարչապետ եք, տեսեք ինչ լոզունգներ, նույն ձևի եղբայրություն, համերաշխություն, ամեն մեկը կարող է երկիր կառավարել, եւ տեսանք ուր հասցրեց, ժողովրդին խափելով գրավեցին ամեն աթոռներ, ղեկավար պոստեր։ Ես ուզում եմ հերթով գալ, ես ցույց տվեցի, որ ինչ ա կատարվել մեզ հետ։ Ստեղծեց Ղարաբաղ կոմիտեն, այն շարժումը, որը որ գնում էր, դա ես համարում եմ, որ դա էլի միջազգային, համաշխարհային ինչ-որ ցնցումներ էր, բայց մենք այնքան միամիտ գտնվեցինք, որ ընկանք այդ զուգակը, մենք ընկանք առաջնաշարքը, մեզ բերեցին, դեմ տվեցին Ղարաբաղյան հարցը, և մենք գնացինք որպես Ղարաբաղյան հարցի լուծման համար, վերջը, ինչ որ է, ստեղծվեց Ղարաբաղ կոմիտեն։ Ղարաբաղ կոմիտեն իր ազնիվ մրուններով իսկապես ազգային հարցեր էր քննարկում, ազգային հարցեր էր ուզում լուծել, բայց քչերը գիտեն, եթե մեծ մարդիկ, տարիքով մարդիկ գիտեն ինչ է կատարել, բայց երիտասարդությունը այդքան նրբություններին ծանոթ չի։ Ես էլ աշխատելով Սովմինի գործերի կառավարչությունում ինստինկտիվ ներկա է լինում տարբեր դեպքերի, տարբեր միջոցառումների, և Ղարաբաղ կոմիտեն, երբ որ սկսեց, մեզնից շատերը իսկապես հոգով սրտով նրանց հետ էին, կարող ասենք ցույց չենք տալիս, ակտիվ մասնակցություն չենք անում, բայց կարող եմ ասել, որ ապարատի 95%-ը աջակցում էր Ղարաբաղ կոմիտեին։ Մեր դժբախտությունը սկսվեց այն ժամանակ, երբ որ Ղարաբաղ կոմիտե խցկվեց Լևոնը։ Շատերը չգիտեն, թա ոնց եղավ։ Դա 7-8 ամիս հետո երևի Ղարաբաղ կոմիտեի ստեղծվելուց հետո Լևոնին խցկեցին կոմիտե, և կոմիտեն կամաց-կամաց, իհարկե այն ժամանակ նա չէր կարող բացահայտել ինչ-որ բաներ, հարցեր ուներ, որ պետք է ղեկավարություն փոխվի, իշխանություն վերցնեն, բայց այն ժամանակ առաջացավ Լևոնի թև և Վազգեն Մանուկյանի թև։ Իհարկե քչերը գիտեն այդ մասին, բայց իրականությունը դա է։ Եվ այդ ժամանակից սկսեց մեր պայքարի մեջ սեպ խրվել, և եթե հիշում եք, արդեն երբ որ Լևոնը եկավ, դարձավ ազգային ժողովի նախագահ, իր հետ արդեն համաձայնություն, մի թև Ղարաբաղ կոմիտեի, մի թևը համաձայն չէր։ Նրա հետ համաձայն էին, ասենք, այն մարդիկ, որոնք պաշտոններ գրավեցին, իր թեզը առաջ տարան, բայց Վազգեն Մանուկյանի գլխավորությամբ մյուս թևը իհարկե վերցրեց վարչապետական պաշտոնը և սկսեց գործ անել։ Եվ ես ասեմ ձեզ, երկրի համար ավելի արդյունավետ է գործանում են վարչապետները, կառավարությունը, քան թե նախագահները։ Ես դա վերագրում եմ բոլոր նախագահներին էլ։
Եվ եթե հիշում եք, Լևոնը այն ժամանակի ինչ լոզումներ էր անում, մեզ հայրենասիրությունը կեղծ կատեգորիա է, մեզ բանակ պետք չի, մեր ուժը մեր թուլության մեջ է, հիմա նույն բանը, տեսեք, եթե մի քիչ տարբերությամբ Նիկոլ Փաշինյանն է արտահայտում, նա առաջատանում նորից Լևոնի թեզերը, եւ շատերը որ ասում են, հա Լևոնի դեմ բաներ ասում, ավարտ մի հավատացիք դրան։ Չեք զգում, որ երբ որ Նիկոլի դեմ ինչ որ բաներ ասում են, որը որ կարող է նրան վնասել, ինքը անպայման մեկնաբանում է, ինքը ինչ որ պաշտպան է կանգնում, Նիկոլի փաստաբանն է դարձել։ Հետո դրանից հետո տեսեք, այդ ընթացքում ես լավ հիշում եմ իր առանձները, այն տարիներին, որ մութ, ցուրտ տարիներ էր, զրկանքներ էր կրում ժողովուրդը, Վազգեն Սարգսյանը ուզում էր բանակ ստեղծել, ես ուզում եմ հատուկ նշել այդ, որ նրա դերը ինչու էր կայանում, ինքը կամավորական ջոկատներից կամած-կամած բանակ էր հնարում, բայց Լևոնն ասում էր, մեզ բանակ պետք չի, բայց դա չէր կարող այդ շարժման դեմ ինքը գնալ, տենց հստակ գնալ եւ ասել չէ, եւ Վազգեն Սարգսյանը այդ տղեկից ստեղծեց բանակ, իմիջիայլոց ասեմ, ես շատ հավանում եմ որպես քաղաքական գործիչ եւ որպես մարդ, իսկապես ազնիվ հանձնավորություն էր ինքը, ես ուզում եմ այս ժողովրդի իմանա, դա հենց առաջի օրից էր գալիս եւ մոտ կանգնած մարդիկ, այսինքն այն մարդը, որ հենց մոտ է կանգնած, ես տան տնտեսուհու ասածն եմ ասում, այդ կառավարական ապարանոցները, որ եկան, սկսեցին իրանք մնալ, մի հատ էլ առաջին տունը տվել էին Վազգեն Սարգսյանին, եւ խազի եկեն, տենց էինք մեր կոչում իրան, որ խոսում էինք, համարդ ասում էր, ծուպ ասում, չես պատկերացնում, առավոտը առանց հաց ուտելու լում գնում է, իրիկունը ուշ, 10-ին կլի, 11-ին կլի, 1-ին կլի, երբ որ գալիս է, այնքան է հոգնած լինում, որ հասցնում է բազկաթոռին, բազկաթոռի մեջ է հանգում քնում, հասցնում է բազմոցին, դիվանին, ընդեղացնում է, ծածկում է իրան եւ նույն ձեւի, եւ իսկապես այդ մարդը ցույց տվեց, որ հայրենիքին նվիրված մարդը, չնայած իր գործած սխալներին, ինչ ամեն մարդը սխալական է, ես հիշում եմ Ռոբերտ Առաքելյան, Ռոբերտը Սովմինի քաղ պաշտպանության պետներ, որ զրծում էին բան ընկանում այդ օրերին, ասում ես ծուպը չես պատկերացնում, ասում ես իշկում ձգտում ունենք սովորելու, ասում ես զինվորական գործի, ասում ես երբ որ ինձ հարցրեց Ռոբերտ գնդապետ տղայր, ասում ես Ռոբերտ բանակ ստեղծելու համար ինչ է պետք, ասում ես պարոն Սարգսյան, գոնե մի 2000 բանակը այդ կան հասարակ չի, մի 2000 արհեստը բան կա, արհեստ կան դե, մասնագիտություն կա, զարմացած էր, ճիշտ ասած ես էլ որ հեռու եմ այդ գործից։ Պարոն Դավթյան, բայց եթե կարելի է գանք հիմա ավելի շատ մեր օրեր, հա, որովհետեւ այդպես, հա, արդեն հիմա մեր օրերին մասին։ Մարիամ ջան, սա կարևոր բան է, որ ժողովուրդը զուգահեռները ծերին են, բազմաթիվ գանք հիմա ինչ ունենք այսօր։ Խնդիր չկա, բայց երբ որ այս մասին չենք խոսում, ժողովուրդը կիսատ է, պետք է իմանա ինչ է կատարվել։ Լավ, ես ուզում եմ անդրադառնալ նախագահների դերի մասին, որոնք արտաքին ուժերի, նրանք իհարկե արեցին, բան չունեմ ասելու, կրվել են հայրենիքի համար, ինչ որ բաներ արել են, բայց ես իրանց արածը գնահատում եմ ոչ բավարար, որովհետև տեսեք, ընկնելով արտաքին ուժերի ազդեցության տակ, նրանք հավատացին, որ այս հարցը միայն խաղաղ ճանապարհով պետք է լուծվի, եւ հավատացին արևմուտքի ասածներին եւ չգնացին սրումների, բայց այն դեպքում, երբ որ հաղթանակած բանակ ունեինք, կարող էինք մենք ինքներս սրել վիճակը եւ անցնել կտրուկ գործողությունների, ստիպել Ալիևի, որ ինքը այդ հարցը կարգավորի եւ չգնացին այդ բանի, թեկուզ 16 թվի պատերազմից հետո քչերը գիտեն, որ արդեն նախապատրաստվել էր հակահարվածի հզոր մի բռունցք էր, եւ որ իսկապես խփեինք, երևի որ ասում են թուրքերի միջև Բաքու կգցեին, կկանեին, բայց արիտես, որ թուրքը ինքը սկսել էր պատերազմը, բայց հետո գնաց, տեսավ ինչա կատարվում, գնաց Մոսկվա, ասես չէ, դադարեցնենք խաղաղություն բանանենք, եւ մեր նախագահը ժամանակվա Սերժ Սարգսյանը գնաց այդ բանին, երբ որ ինքը պետք է համարձակություն ունենար եւ չգնար այդ բանին, նամանավանդ այն ժամանակ Հայր Խաչատուրովն էր շտաբի պետը, քչերը գիտեն, որ երբ որ Սերժ Սարգսյանը կանչել է իրան, ասել է գալի գնա Մոսկվա, Խաչատուրովն ասել է, պատմում են մարդիկ, քաղաքականատեսները, ասում են իմ տեղը մի ասեք, ու թժան
մտամթին մանեն եկել, որ Խաչատրովին գտնել, իսկ այդ ժամանակ նա պատրաստել է հակահարվածի բռնուցքը, բայց հետո երևի համարձակություն այդքան չի բանարել, որ առանց նախագահի թույլտվության հարված հասցնել, գնացել կնքել են, տեսանք արդյունքն ինչ եղավ, Ադրբեջանը ինքը զինվում էր, ինքը մեզ ներքաշում էր պատերազմի մեջ, ոնց որ իրը պատրաստականությունը ստուգում էր, տեսնում էր չէ, հելը ինչի, և հետո անցան ուրիշ բանի, հիմա ես ուզում եմ վարչապետ Կոչյանին, թե առաջարկող մոդելը ինչ է, այսքան բանից հետո ես ճիշտ ասած ուզում եմ վերլուծել և մեր 2020-թվի դեպքերի վերլուծությանն եմ ուզում ասնեմ կարծ, պատերազմից հետո հիշում եք, 44-րդ պատերազմից հետո շատ ուժեր ոտքի կանգնեցին, բայց արի ուտես, որ ընդդիմությունը պատրաստ չէր կտրուկ քայլերի, ճիշտ է, ձևավորվեց կոմիտե, շատ լավ նախաձեռնություն էր, բայց մեր աչքի առաջ տեսնում ենք, որ կոմիտեն այն չի անում, ինչ որ պետք է, մենք այն մարդկանցից ենք, ես նրանցից մեկն եմ, որ քաղաքական գործունեությամբ չեմ զբաղվել, ոչ էլ նպատակ ունեմ զբաղվելու, բայց իմ կողքը կանգնած մարդիկ բոլորն էին ասում, ախր սենց չի լինի, մինչև երբ, երկարում են, ես տղաների նկատողություն անում եմ և ընդունում էին, այնպես չի, որ չեմ ասել, ասում էի, ունները չտամ, բայց շատ քաղաքական գործիչներ, այսօր իրենք գիտեն, գործիչները ասում էի, որ լսեք, տղեք, ես ստեմ միասնություն չեմ տեսնում, ստեմ մրցակցությունը, չի կարելի ասենց, բերեք մարդավարի բան արեք, խորհուրդ ենք տվել, թե կուզ ասի լավ, բերեք մի հատ այդքան վրաներ խփածա, մի հատ վրան խփեք, շտաբի գործնեությունը թողը տեղ ծավալվի, 17 կուսակցություն եք, ամեն մեկից երկու-երկու հոգևոր մի երկու ժամ, երկու-երեք ժամ հերթապահեն, կլի տեղ ինչ-որ գործող մի բան, թե չէ ժողովուրդ է գալիս էր սենց, մեկից էր հարցնում, մյուսից էր հարցնում, սենց մի տեսակ մեկը մեկից էր ինֆորմացիա ստանում, և իսկապես այդ միտիկների ժամանակ ես տեսնում եմ, որ շատ քաղաքական գործիչներ ոնց որ ուզենան կայանան, ախր կայանալու ժամանակը չէր, պետք էր միավորվել, այդ կոմիտեն ստեղծված էր, և Վազգեն Մանուկյանին ընտրել էին նախագահ կոմիտեի, և պետք է թողեին այդ մարդը ինքը գործեր, արի տես, որ Վազգեն Մանուկյանը ելույթից հետո դուրս էին գալի տարբեր մարդիկ են ելույթին, մեր ժողովուրդը տեսնում է, ինչ է կարծում, որ չի տեսնում ինչ է կատարվում, և հիասթափվում էր, ասում էր, տեսնում է, որ մարդիկ են, որ ուղղությամբ է տանում, դա ես սխալ չեմ համարում, ասեմ չէ, շատերը երիտասարդները ասում են, հա սխալ էր, բաները ես սխալ չեմ համարում, բոլորդ էլ իմն եք, ես դա համարում եմ բաց թողում, էլ եմ ասում, տղեք ջան, դա բաց թողում է եղել, բոլորն էլ իհարկե կատարում են այդ բաները, բերեք այդ բաց թողումները շտկելով գնանք առաջ, ես ուզում եմ մի քանի դիտարկումներ արել կուսակցությունների համար, այդ վրանները, որ խփած էր, էական բաները ասում էլ, դա հիմա էլ է բնորոշ, վրանները, որ խփած էր, կար դաշնակցականների վրան առանձին, հանրապետական առանձին, բարգավաճը առանձին, հիմնական մեծ կուսակցությունը իրանք էին, գործող կուսակցությունը իրանք էին, և ընդեղ մի վրան կար, ես դե հարց ու փորձանելու մտնում եմ տարբեր բաներ, հարցնում եմ ոնց ա տեսնեմ իրադրությունը ոնց ա, մեկից կարծիք հայտնեցի, ասեցի ինչ ես կարծում, ստեղ ժողովուրդը ում ավելի շատ բան անում, ես իմի բաներ եմ ասում, որը պետ չի, ինչ չգիտեմ ինչ բաներ, իրողություն ասում, մի հատ տղա էր, դաշտային ֆորմայով կանգնած, ուրեմն լավ, բարի տես տղա էր, ասի իրան հարցրի, ասի ձեր ումոնցից եք բան, ասեց ոչ մեկից էլ չենք, ունենց մի տեսակ նեղացած, հետո որ ասեցի ստեղ ում ես ավելի շատ տեսնում էլ ակտիվ, ասեց Բարգավաճ Հայաստանը լոկոմոտիվ, ասի Բարգավաճ Հայաստանից ես, չէ ասեց, ինչ ես ասեց, ոչ մեկից էլ չեմ ասեց, բայց իրականում ասի բայ ինչից ես այդ կարծիքին եկել, դե ասեց հեչ բան չէ, եթե Գագիկ Ծառուկյանը չլի, ասեց զիբիլի մեջ կկորի, նենց նեղացած բանով, հետո ասեց որորը ուշադրություն դարձրեք, որորը ասեց Բարգավաճը հավաքվում է, Գագիկ Ծառուկյանը պետք է ժողովուրդը ես հրապարակը լցում է, ես ինչ եմ դա ասում, առաջնությունը մի տվեք մեկը մեկիտ, կուսակցյունները պետք է միավորվեն, այն ժամանակ եթե իսկապես միասնական լինեին, մի լիդերով առաջ գնային, մենք հաջողությունների կհասնեինք, Նիկոլը օգտվեց նրանից, տեսեք ինքը հայտարարեց, 20-թվի դեպքերն եմ իմ տեսանկյունից մեկնաբանում, նա սկզբից հայտարարեց, հա գնում ենք ընտրությունների, հունվար ամիսներից կնշում, հետո բանալիս չէ, քաղաքական պահանջ չկա,
չենք գնում։ Այդ ընթացքում իհարկե գործնեցու ժողովուրդը այնպես բորբոքված էր, որ ամեն օր էլ գնում էր միտինգի, ամեն օր հավաքների, կամաց կամաց ինքը երևի թե աշխատանք տանելով ուսակցությունների մեջ մցրեց այդ բանը, նրանք չզգալով այդ նրբությունը գնացին, ոնց որ ասում են, կետկուտը կերան և չկարացան միավորվելի։ Նիկոլը զգալով, որ արդեն ժամանակն է, տեսեք, այդ ասում եկավ, հասավ ապրիլ ամիսը, հայտարարեց ընտրություններ։ Այդ ընթացքում ուրեմն ես տեսեք, ոչ քաղաքականությամբ զբաղվել եմ, ոչ այդքան բան եմ արել, բայց տեսած եմ ասում։ Ես ինքը զգացի, որ դա ծուղակ ասի, տղեկ, չի կարելի սենց։ Այդ ընթացքում, նայեք, Ռոբերտ Քոչարյանը 2 տարի դատարաններում քաշ էր տալի Նիկոլը, բայց հանկարծ այդ օրերը 9-0 հաշվով սահմանադրական դատարանը Ռոբերտ Քոչարյանին արդարացրեց։ Ասի, տղեկ, սա ծուղակ է, չի կարելի սենց։ Բայց ցավով չլսեցին։ Ռոբերտ Քոչարյանը, եթե ասում եք փորձառու, նա ինքը պետք է զգար, թե ինչ է կատարվում։ Ուղղակի չեմ մեղադրում, այն ժամանակ իր վիճակը հենց էր, որ շատ ուսակցություններ, շատ քաղաքական գործիչներ մտածում էին, որ ես կամ բանից հետո, եթե ես կամ պատերազմից հետո, ոնց կարող է էլի Նիկոլին ձայն տա ժողովուրդը։ Դրա համար մեկը գնաց Քոչարյանի կողմը, մեկը գնաց Սերժ Սարգսյանի կողմը, ես հիմնական կուսակցություններն եմ ասում, բարգավաճել ինքը առանձին գնաց և Նիկոլը օգտվեց դրանից։ Ռոբերտ Քոչարյանը, եթե ինչ-որ ասեմ, գնանք ընտրությունները և կրելու ենք, կրեցի, տեսակ որ չէ։ Այն ժամանակ, երբ որ ես կարամ անձնական ասեմ, ում եմ ասել ուսակցական գործիչներից, ասել եմ մի գնացեք, կամ եթե գնում եք, ունենք մենք կոմիտե, ունենք կոմիտեի ղեկավար, գնացեք մի ցուցակով, ախպեր, ընտրել եք Վազգեն Սարգսյանի, Վազգեն Մանուկյանին, առաջի համարը դրեք իրան, թող իր անունը, նրանից հետո դրեք ձեր անունները, իրար մեջ բարիշեք, ինչ եք անում, երկու հար հոգու ցուցակ գրեք, դրեք գնացեք, մեկը մեկի դեմ գգնակ հաղթելու ենք, որ գնացիք առանձին, Նիկոլը առանձին բոլորը ջարդելով, և դենց էլ եղավ, 24 թեկնածու դրեցին, կուսակցուններ դրեցին իրանց, դրանցից երևի կեսից ավել են Նիկոլ ինքն էր ստեղծել, մնացածներ տենց առանձին գնացին, և արդյունքում ինչ ունեցանք, ունեցանք, Նիկոլը հաղթեց, և հետո ժողովրդին էլ հիմա ասում ենք, թե ժողովուրդ, մեղավորը դու ես, այն ժամանակ Նիկոլին բերեցի, իրեմի ժողովուրդը մեղավոր չի, ժողովուրդ ճան, ժողովուրդը հավատաց, հիմա շատ գործիչներ, որ ասում են ժողովրդին են դիմում, սխալվեցիք, ժողովուրդը չսխալվեց, այն ժամանակ ժողովուրդը ճիշտ ընտրեց, մեկը ես ինքս դեմ էի Սերժ Սարգսյանին, այո, չեմ էլ թաքցնում, իմ շրջապատում ասել եմ, բայց դրանից շատ կարճ ժամանակ հետո ես զգացի ինչ է կատարվել, երբ որ Նիկոլը բերեց կառավարության կառուցվածքը, նախարարությունները ինչ են, մեկը մեկի միացած գյուղ նախարարությունը վերացրեց, ասի տղեք, էսի իզրից հարցնում ենք, կարծիք են հարցնում, շրջապատս նստում ենք, իհարկե Բաքու զրուցում ենք, բան ենք անում, կարծիք հարցումը, ես ասեցի տղեք, սա երկիրը քանդելու առաջին ծրագիրն է սա, այս բանով երկիրը անպայման կտանի կործանման։ Հիմա ինչ պետք է անել, պարոն Դավթյան, և ամբոփեն։ Միրոպե, Մարիա ջան, երբ որ երկրորդ քայլը նա դիմեց նախագահներին, Արցախին բերեց, ուզեց մտցնի բանակցությունների սեղանի շուրջ, այդ ժամանակ ես հասկացա, որ Նիկոլը շատ վտանգավոր է, ես հարևաններս չեն թողել, որ ստեմ ծանոթները, ասի տղեք, ասի, ես մարդը վտանգավոր է, բերեք, ասի, իր արձանը դնենք, որ Սերժին հեռացրել է, բայց իրա մի 15-20 հազար ամսական թոշականք, թողի հեռանա, թես է երկիրը կործանելու, բայց որ ես կան վտանգավոր էր, ես ինքս չէի վնում։ Հիմա ինչ պետք է անել ու ամփոփենք։ Լավ, Մարիա ջան, հիմա ես այսքան ասելուց հետո ինչ եմ առաջարկում, իհարկե շատերը ասում են, քննադատում են Նիկոլի բաները, բայց այդ ասելը քիչ է, ես ինքս եկել եմ այն երկար մտածելուց հետո եկել եմ այն եզրակացության, որ այսօրվա օրն էլ արդեն որ եկի հասելը սրան, ես իմ մտքերը մի տարվա բան չի, երկու տարվա բան չի, պետք է միավորվել, ես կոչ եմ անում կուսակցություններին միավորվել, ստեղծել մի, գիտեք ոնց, օրինակ առանձին որ խոսում ես, մեծ կուսակցություններն է, բոլորն էլ, Հայ Հրապարակ դաշնակցությունը ասում է, ես պատրաստ եմ երկրորդը լինելու,
ես ով ուզում է դուրս գա, ես կօգնեմ նրան, բայց այնպես չի, այսօր մենք ունենք հիմնական 3 կուսակցություններ, հայ հեղափոխական դաշնակցություն, Վարգավաճ Հայաստան եւ հարաբերական կուսակցություն, որոնք ի վիճակի են հարցը լուծելու։ Ես մի մոդել եմ մշակել, առաջարկում եմ մի մոդելը, որ այդ 3 կուսակցություններ իհարկե կան բավականին շատ լավ ուժեր, նոր ստեղծող միություններ կան, քաղաքական գործիչներ կան, անհատ գործիչներ կան, դրանց անպայման պետք է ընդգրկել, այնպես չի, որ նրանք պետք է դուրս մնան։ Եվ ես առաջարկում եմ, ստեղծ մի կոմիտե նորից, հայրենիքի փրկության կոմիտեի նման մի բան, նախադեպը մենք ունենք, բայց ոչ թե այդ կոմիտեի նման այն ձևով, որ նորից կուսակցությունները իրար հետ մրցակցության մեջ մտնեն, այլ իսկապես միասին լինեն։ Եվ առաջարկում եմ կուսակցությունների ղեկավարներին ընդգրկել քաղաքական գործիչների։ Ես երկար տարիների փորձից հետո, համագործակցությունից հետո եկել եմ այն եզրակացության, որ կարելի է այդ կոմիտեի մեջ ընդգրկել մեր 3 վարչապետներին, որոնք եղել են ճգնաժամային վարչապետներ՝ Վազգեն Մանուկյան, Խոսրով Հարությունյան և Հրանտ Բագրատյան։ Ես ինչ եք այդ եզրակացություն, եթե հիշում եք, միաժամանակ առաջ նախագահների ֆորմատը ցույց տվեցին, հերոստատեսում նայում ենք, առաջին նախագահ, երկրորդ նախագահ, երրորդ նախագահ և Արցախի նախագահները և վեհապարը։ Ոնց ո՞թե լավ միտք էր, նայում եմ ժողովուրդը ոգևորված է, որտեղից մի բան շարժվելու է, բայց արի տես երկրորդ օրը Լևոն Տեր-Պետրոսյան ինչ-որ ցուցակ բերեց, բան արեց, ինչ-որ կետերով, բանով ելույթ ունեցավ, այսինքն խոտանեց այդ բանը, պրավալ տվեց այդ գործը, և դրանց հետո Քոչարյանը դուրս եկավ, ասեց, այ մարդ, այդ օրը այտենց խոսակցություն չէ եղել, ոչ ցուցակ ենք տեսել, ոչ կետեր ենք տեսել, ոչ բան ենք արել, այսինքն այդ մարդը իր այդ նենք գործը շարունակում է, պետք չի, նրան մի կողմ դրեք։ Եվ իմ մոտ միտք հղացավ, որ իսկապես աշխատելով կառավարությունում երկար տարիներ, ես տեսնում էի, որ աշխատող մարմինը կառավարությունն է, նախագահականը ոնց որ ասում եմ պեչատ դնող բան էր դառել։ Եվ դրա համար ես առաջարկում եմ կոմիտեի մեջ ընդգրկել 3 հիմնական կուսակցությունները, նորից նշեմ, Բարգավաճ Հայաստան, Հայ Հեղափոխական և Հանրապետական կուսակցություն, դրանցից բացի ընդգրկեն Վազգեն Մանուկյան վարչապետ, Խոսրով Հարությունյան վարչապետ և Հրանտ Բագրատյան վարչապետ, դրանք ճգնաժամային վարչապետներ, որոնք երկիր են ծանր տարիներին, ես կարող եմ առանձին բոլորի համար խոսել, ասել, նրանց լավ կողմերը, բաց թողումները, բայց Մարիամը ժամանակ չի տալիս, եթե խնդրեմ լիմիտս մի քիչ երկարացնես, Մարիամ ջան, բայց հայ շատ արագ էլի, եթե կարելի, դե չես բարդավ, եթե առիտ կլի, ես էլ ձեր մոտ չեմ գա, ես չի որ ամենուր գգրում, չէ, մենք էլի առիտ կունենք հաստատ, չէ, ես այնտեղ չի որ մանեմանը որ ամենուր գամ խոսեմ, ստե դրակ հավեստը չունեմ, ճիշտ ասած, բայց ինձ ստիպել է այս մեր օրը, որ նստած տանը բանեմանում, ես ուրիշի նման չեմ կարում, հա, լսեմ ու անցնեմ, եթե նամանավան իմ գլխով անցել է, իմ ընտանիքի գլխով անցել է այդ թուրքական եղերնը, ես ոնց կարամ բանանում, ձեր կոչը ուրեմն այս պահին, կոչը հետ եմ ասում, հիմնական միտքն եմ ասում, ստեղծեք կոմիտե, մի հատ, չգիտեմ, համաժողով բան կանեք, ես դիմում եմ հիմնական 3 կուսակցությունների, մի հատ նստեք իրար հետ խոսացեք, Գագիկ Ծառուկյանը մի քիչ ոնց որ նեղացած է այս բանից գնացել է, բայց այտենց չի, հիմա որ նեղանանք իրարից գնանք, այս երկիրը ում թողեք, դուք եք, ձեզ ժողովուրդը ձեզ է նայում, դաշնակցությունը հիմա ասում է, հա դե թող ուրիշ ուժեր գան, մենք կաջակցենք, այտենց չի, դուք եք ղեկավարը, դուք եք ուժը, ես չեմ մոռանում, երբ պատերազմի առաջի օրը հլը ժամը 4-ն ինչ է, նիստ էր գումարվում, հլը նոր որոշում էին ինչ պետք է անեն, Նիկոլը իմիջանոց հետ էր ուզում նշել, շատերը չեն բարանում, բայց այդ օրը շատ կարևոր բան տեղի ունեցավ, ուշադրություն չդարձրեցին, Նիկոլը որ ելույթ էր ունենում, դիմում էր ժողովրդին տարբեր բաներով և ասեց, ժողովուրդ մենք կարողա պարտվենք, բայց միևնույն է, մենք հաղթած ենք, նու երևի բառացի, նա ժողովրդին դիմեց, ինչ էր որ լինի, մենք մեզ պարտված չենք համարի, ապրես, բայց ում էր ասում, դա ժողովրդին արդեն չէր ասում,
նա սկզբից դիմեց ժողովրդին, որ պարտվելու ենք, բայց դիմեց ԿՊԱ-կաններին, որ մենք պարտված չենք համարելու մեզ, նուրբ բանը, բայց շատերը չգիտակցեցին, ու ոչ մի պատգամավոր այդ ժամանակ չելավ, ասելա շան շան շուվարդի, ես ես ինչ ես անում, դու պատերազմ ես տանում, կռիվ ես տանում, ժողովրդին արդեն պարտված, հետո 44 օր հետո շատերը գլխի ընկան, թե ես ինչ կատարվեց, սկսեցին մեկնաբանել, ես ինչ եմ անում, որ միշտ հետընկած ենք բանանում, տեսեք, երբ որ Նիկոլը խոսում է, պատահական չի խոսում, այդ մարդը, ես շատերը հիմա արդեն բացեպած ասում են, որ թշնամին է, թուրքի ասազնանում, իրականում տենց էլ կա, երբ որ խոսում է, տեսեք, մոտ օրերը ելույթ ունեցավ, ես ելույթ անում, նստում ու շատեր լսում եմ, մի ժամուկ ես երկու ժամ համարյա խոսած, ոչ մի բան չէի հասկանում, գլխավոր թեմա չէի կարող, բան թե ինչ ասում, տարբեր բաներից էր խոսում, բան, այտենց մի հատ Գորբաչով սովետական շրջանում կար, նա էլ երկու ժամ կխոսեր, նրանից հետո չէի հասկանում, թե ինչ ասեց, բայց նա մի միտք արտահայտեց, նա ասենց սահում, մի հատ միտք ասեց ու անցավ, այդ միտքն ինչ էր, որ Ղարաբաղ կոմիտեն ստեղծվել էր Ղարաբաղի ազատագրման համար, բայց թե քանի որ հիմա Ղարաբաղ չկա, մեր անկախությունը էլ ո՞ւմ է պետք, ոչ մեկը ռեակցիա չտվեց, երկրորդ օրը պետք է խորհրդարանը տարակեր այդ բաներից, նրան չթողեին բանը, ասի մեկնաբանի ինչ ես ասում, չանցավ մի արժամանակ ենը, համի բերել է սահմանադրական, այդ սահմանադրությունն է ուզում փոխի, հիմա բոլորն ասում են, հա Ալիևի ասած նանում են անում, բայց մարդն ասում էր, առաջորդը շատ նուրբ ասեց ու անցավ, սկի ուշադրությունը չդարձրեց, դե բայց քաղաքական գործիչ եք, պատգամավոր եք, եթե դուք չեք բանանում, ես պետք է անպայման ձեզ հուշեմ, հուշում էլ եմ, չեք լսում, իմ ջալոց ասում, շատ քաղաքական մեկնաբաններ կան, քաղ տեխնոլոգներ կան, բան հավաքների ժամանակ ես իմիջանով շատ խիստ բաց ասում եմ, Կարեն Քոչարյանին մի անգամ ասեցի, լավ տղա է շատ, ասի լավ, ես ինչ ա քեզ կողքի ես դրել, չես, չէ, ինչի չես օգնում, խորհուրդ չես տալի, հենց մի մեղավոր տեսքով, դե երևի տարիքս էլ հաշվառաբար, մեղավոր տեսքով ասեց, ախր ասում եմ, չեն լսում, պատկերացնում եք, ես խնդրում եմ, կուսակցության ղեկավար կլեք, ինչ կլեք, մյուս կլեք, քաղաքական գործիչ չլեք, երբ որ մարդիկ խորհուրդ են տալի, լսեք, դուք չեք կարա ոչ հոգեբան լինեք, շատ, ոչ կարա քաղաքական մեկնաբան լինեք, ոչ քաղաքական, ոչ ռազմական գործիչ, համի ես նստեմ ու ռազմագիտությունից խոսամ, երբ որ Հայկ Նահապետյան, հա, այդ մարդը խոսում է, քեֆդ գալիս է, այնքան խորությամբ ասում, ես ճիշտ ասած ուզում եմ մի քիչ էլ մեր արտաքին ներքին քաղաքացիությամբ ասեմ, կարճելի, եթե կարելի է, մենք ժամանակ չունենք, ասեմ, շատ կարճ, խնդրում եմ, շատ մեկնաբաներ, հա ինչ է ասում, այսինքն ուզում եմ, որ միավորվեն եւ ստեղծվի այդ կոմիտե, կոմիտեն ստեղծելուց հետո պարտադիր չի, որ էլի միտինգներ հրավիրվի, բերեք մի հատ համաժողով անենք, իրար մեջ նստեք ախպեր, եկեք այդ բանին, այդ մոդելը տալիս եմ, մի հատ քննարկեք, տեսեք, իրականում կա մյուս գործիչները, դրա ոնց որ ասում եմ, մոդելային բաներ եմ գրել, կոմիտե ստեղծելուց հետո ստեղծվի գաղափարական թև եւ ուժային թև, պետք է անպայման ունենա, այս հարցը ուժային լուծում է տալու, պատահական չի, որ Նիկոլը բերել է այդ կամ ոստիկաներին փող է տալիս, ինչ է տալիս, ես դրա համար խորհուրդ եմ տալիս, կոմիտեն ստեղծվի, կոմիտեն ստեղծելուց հետո շտաբ ձևավորվի, այդ կուսակցությունները միանալուց հետո կոչվի, թեկուզ կոչվի հայրենիքի փրկության կուսակցություն, այսինքն ժողովուրդը ոչ թե տեսնի մի 3-4-5-10 կուսակցություն, այլ տեսնի մի կուսակցություն, իսկապես նրանք ազնիվ կերպով ասեն, մենք լծվում ենք հայրենիքի կուսակցության, փրկության կուսակցության գործին, եւ այդ ժամանակ ժողովուրդը կտեսնեք ոնց կգա, ինչի եմ ասում, որ ուժային թեվ, Նիկոլը գնում է այն բանի, որ բանակը լրիվ տապալեց, ինքը հավաքել է իր կողմ ոստիկանական մի մեծ խումբ, որոնք ես ասեմ ձեզ, զրուցում եմ եւ ոստիկանների հետ, շատերը նենց չի, որ հալած յուղի տեղ ընդունում են, շատեր, որ ասում տղեկ ջան, երբ եք անցնել ժողովրդի կողմին, շատերն ասում են, հոպար ջան, հետ երբ դուք հելակ, մարդավարի հելակ, որ մենք չանցանք ձեր կողմը, ջայլ երեխեք են, բայց կան իհարկե այնտեղ կան մի խումբ են, կարմի բերետավորեն ինչ են, նրանք երեք չգիտեմ ինչ են, ես ճիշտ ասած կասկածում եմ, որ դրանց մեջ հույ թուրքերը կլեն, ազգությամ թուրքեր կլեն, դրա համար իմ հիմնական խորհուրդն ենա, որ պետք է ստեղծվի մի կոմիտե իր շտաբով, որպեսի մեր բարեկամներ
իմանան ում է դեր խոսալու։ Որ խոսում ենք Ռուսաստանի մեր ընկերների հետ, ասում են, այո, մենք չգիտենք ում հետ ենք խոսալու։ Դրա համար չենք կարողանում ասպա կողմ մենք էլ կողմ որոշվենք։ Շնորհակալություն, պարոն Բարձր։ Դե լավ, արդյոք